Մենք նորից ասում ենք բարի առավոտ, բարի լույսային հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան մեզ։ Քիչ հետո մենք մեր հյուրի հետ խոսելու ենք շատ կարևոր թեմայի շուրջ, ինչպես վարվել, երբ ուրիշները պիտակավորում են երեխային։ Ինչ արձագանք պետք է մենք տանք այստեղ որպես ծնող։ Եվ այս կարևոր թեմայի շուրջ մենք այստեղ հրավիրել ենք մեր շատ սիրելի հյուրին Նանոր Մինասյանին, բարի լույս, ծնող դպրոց հասարակական կազմակերպության հոգեբան է Նանորը։ Ինչ թեմա է, ինչի է սա նախ խնդիր, ինչպես է ստեղծվում այս խնդիրը ու առհասարակ մի փոքր այսպես զրուցենք այս թեմայի շուրջ։ Այո։ Խոսում ենք, երբ որ ուրիշներն են պիտակավորում երեխաներին, իհարկե կա նաև դեպքեր, երբ որ ծնողը ինքն է պիտակավորում, բայց այստեղ եթե խոսում ենք ինչպես են ուրիշները արձագանքում, երբ երեխան ինչ-որ մի իրավիճակի մեջ է գտնվում, շատ հաճախ ծնողները կամ ներողություն շրջապատը ասում են, որ երեխան չար է, ամաչկոտ է, չլսող է, անհնազանդ է, ու այս պիտակավորումները ազդում են։ Երեխաների վրա իրականում դրանք մնում են, բայց շատ կարևոր է, թե այս դեպքերում ծնողը ինչ արձագանք է տալիս։ Շրջապատի արձագանքները չենք կարող վերահսկել շատ դեպքերում, երբեմն նաև մեր մշակույթում դա ընդունված բան է, որ փողոցում գուցե մի հատ անծանոթ մոտենա ու երեխային մի բան ասի, այդ դեպքերում ոչ մի վերահսկողություն հենց իր արձագանքի նկատմամբ չենք ունենա։ Բայց կարող ենք ունենալ, թե ինչպես մենք կարձագանքենք երեխայի ներկայությամբ, երբ ինչ-որ մեկը նման արձագանք գտա երեխային։ Ինչ կանենք մենք որպես ծնող այդ դեպքում, դա արդեն մեր վերահսկողության տակ է։ Ու ունենք մի քանի տարբերակ։ Ինչ տարբերակներ ունենք արձագանքելու։ Այո։ Մեկը եթե ուղղակի լրում ենք, ոչ մի բան չենք ասում, գուցե դա ընկալվում է երեխայի կողմից որպես հաստատում։ Եթե ինչ-որ մեկը ասեց երեխային չար է կամ անհնազանդ է կամ ամաչկոտ է շատ դեպքերում, երբ ոչ մի բան չենք ասում, այդ դեպքում հաստատվում է դա երեխայի կողմից, որ հա ծնողս, մայրիկս կամ հայրիկս ընդունեց ու կարծես թե ես այդպիսին եմ, ինչպես նաև հաստատում է մայրիկս կամ հայրիկս։ Ուրիշ դեպքերում գուցե արձագանքենք, ասենք, որ չէ, խնդրում եմ նման կերպ չասեք, իմ երեխան այդպիսին չի, գուցե հենց այս պահին դժվար իրավիճակ է իր համար, գուցե հենց այս պահին չի կարողանում շփվել ու նորմալ է, երբ երեխաս երբեմն չկարողանա դա անել։ Ինչ է լսում երեխան այս դեպքում, դա ամենակարևորն է։ Լսես, որ ծնողը նախ կարողացավ լինել երեխայի կողմից, չընդունեց դիմացի մարդու արձագանքը, ինչ-որ չափի դրեց սահման ու չտեսավ իրեն այնպիսին, ինչպես շատ դեպքերում ուրիշները կարող են պիտակավորել։ Այս դեպքերում, ինչը որ մենք փոխանցում ենք երեխային նման դեպքերում, նայե ինչի երեխան լսում է իր մասին։ Եթե մի քանի իրավիճակ կամ նույնիսկ մի իրավիճակ եղավ, երբ ծնողը կարողացավ դա անել, ապա երեխայի մոտ դա մնում է, ապա երեխայի մոտ այլևս նա այդ չարը ճակերտների մեջ կամ ամաչկոտը ճակերտների մեջ այդպիսին չի, որովհետև այդպես չէ, ինչպես ծնողն է իրեն տեսում ու դա ամենակարևորն է այս հարցում։ Իսկ եթե խոսենք դրական պիտակավորումների մասին, չգիտեմ, կարող է ասեն ամենախելացի, շատ խելացի ես, շատ գեղեցիկ ես, շատ լավն ես, այդ դեպքում ինչ արձագանք պետք է լինի, որ ոսկե միջինը գտնենք։ Այո, շատ դեպքերում դա արվում է և ծնողների կողմից և շրջապատի կողմից, որպեսզի երեխայի մոտ դրական հատկանիշներ ձևավորվեն իր դեպքում։ Երբեմն դա ընդունում ենք, որովհետև ուզում ենք երեխայի մոտ այդ հատկանիշները զարգանան, ուրիշ դեպքերում, երբ դա հաճախակի է արվում, օրինակ խելոքը շատ դեպքերում ասում, որ ինչ խելոք է, բայց երբեմն դա երբ հաճախակի է լինում, արդեն ինչ-որ մի բան երեխայի մոտ ձևավորվում է իր մասին ու ինչ է նշանակում խելոք կամ ինչ է նշանակում պատասխանատու։ Լինում են դեպքեր, երբ որ ասենք ծնողները արդեն հասնելով միտեղ ասում են, որ վայ շատ է նեղվում երեխան, որ սխալվում է։ Չի ընդունում, որ ինքը սխալվել է կամ երբ որ սխալվում է մի հարցում, դա իր համար շատ մեծ հուզական արձագանք է տալիս։ Մի փոքր եթե նայում ենք երեխան իր մասին ինչ է մտածում, շատ դեպքերում մտածում է, որ ինքը շատ պատասխանատու է։ Ու այդ պիտակը գալիս է շրջապատից երբեմն, այո, դրական միտումներով են անում։ Ու դա շատ լավ է երբեմն որպես ծնողներ անելը։ Բայց երբ որ դա արդեն մի պիտակ է, որը որ գպնում է դվյալ երեխային, դա աստիճանաբար գուցե նաև ծանրացնի իրեն, ոչ միայն երբ ինքը երեխա է, այլ նաև մեծանալուց։ Ես պատասխանատու եմ, ուրեմն չեմ կարող սխալվել, ուրեմն ոչ մի դեպքում դա ինձ համար ընդունելի չի, որովհետև եթե սխալվում եմ, նախ իմ մասին ես իմ պատկերացումն եմ կորցնում
ու գործնում են այն, ինչ ինձ շրջապատը, գուցե դասադուները, ծնողները ինձ այդպես են տեսնում։ Ու այնտեղ ինչ որ բան ներսից խախտվում է։ Այդպես որ, հա, շատ դեպքերում խրախուսելը, որ այո, ասենք բարդաճանաչ ձևով անում ես քո դասերը, բարդաճանաչ ձևով դասավորում ես քո սենյակը, ավելի շատ կենտրոնանալ վարքի վրա, գործողության վրա, քան ինչ-որ մի կաղապարի մեջ դնել երեխային, որը դրական և բացասականի դեպքում, երբ հաճախակի է լինում, դա արդեն սկսում է ինչ-որ մի բան ձևավորել։ Ըստ երևույթի յուրաքանչյուր հասարակություն յուրօրինակ պիտակավորումներ ունի։ Այո, կարելի է ենթադրել։ Վիճակագրությունը ինչ է պատմում Հայաստանի հասարակության մասին եւ այս ժամանակաշրջանում այս երեխաներին հատուկ պիտակավորումները որոնք են։ Վիճակագրական տվյալներով չասեմ, ասեմ ավելի շատ իմ պրակտիկայում ինչեր են հնչում են չարը, ճակերտների մեջ, որպես բացասական, չլսողը, հակառակվողը, գեղեցիկը, իհարկե դա ճակերտների մեջ ասել կամ չասել, համարձակը, խրախուսվում է շատ, շփվողը, բարդաճանաչ պատասխանատուն, այս պիտակները հաճախ հնչում են ծնողների կողմից։ Ինչպես հասկանալ, երբ արդեն երեխան ընդունել է ներքուստ այդ պիտակը, ու հետագա քայլերը ինչպես բաշխել։ Երբեմն դա երևում է երեխաների մոտ իրենց դրսևորումներում, իրենց վարքում, երբեմն երբ մենք հարցնում ենք իրենց թե ինչպես ես ինքդ քեզ տեսնում, շատ հաճախ անհատական հանդիպումների ժամանակ հնչեցվում է հոգեբանի կողմից, թե ինչպես ես ինքդ քեզ նկարագրում, ու սովորաբար առաջին 3 պիտակները, ասեմ, առաջին 3 բարերը, որոնք որ հնչում են իրենց կողմից, լինում է դա, ինչը որ ծնողներն են փոխանցել։ Այսինքն գուցե ինչ-որ դեպքում հարցնել իրեն, ինչպես ես դու քեզ տեսնում, կամ դա նույնիսկ երևա իր արձագանքների միջոցով։ Եթե արդեն զգում ենք, որ բոլոր իրավիճակներում երեխան նույն ձև է իրեն դրսևորում, գուցե դա արդեն վերածվել է։ Ինչ-որ դեպքերում հսկենք, վերահսկենք, կամ վերանայենք մեր արձագանքները որպես ծնողներ կամ շրջապատի, արդյոք մենք ինչ-որ դերեր ունենք, սպասելիքներ ունենք կամ պիտակներ ունենք, որոնք որ հաճախակի ենք տվյալ երեխայի համար հնչեցնում։ Բայց ինչ տարիքի մասին է խոսքը երեխան, այսինքն մինչև դպրոցական կամ դպրոցական արդեն տարիքի երեխան է պիտակավորման տակ վատ ազդեցություն ունենում, այսինքն ես ուզում եմ հասկանամ, սա տանում է դեպի բուլինգի ինչ-որ տեղ, թե Բոլոր տարիքներում դա իր ազդեցությունը ունենում է, որովհետև երեխաները նայում են շրջապատին, ինչպես են իրենց արձագանքում, ինչպես են իրենք երևում, առաջի տարիներին ավելի շատ դա լինում է ծնողների արձագանքից, երբեմն նաև մանկապարտեզ կամ դպրոցի, հետո արդեն սկսում է շրջապատի արձագանքը, հասակակիցների արձագանքը ավելի մեծ ազդեցություն ունենալ, բուլինգի մասով կախված ինչ իրավիճակի մասին ենք խոսում։ Այդպես որ այդ բուլինգի մասը մի քիչ շատ հարաբերական է կախված իրավիճակից։ Ինչ է տեղի ունենում, երբ ծնողական պիտակավորմանը գումարվում է սոցիալական միջավայրի կամ շրջապատի պիտակավորումը եւ այդ պարագայում արդեն ըստ երևույթի երեխայի մոտ ձևավորվում են հիմնարար պատկերացումներ ինքն իր մասին եւ կարող է երեխան ուղղորդվել նաեւ պիտակավորումներով ու պատկերացնել իրեն այդպիսին։ Այդ պարագայում ինչ աշխատանք է տարվում եւ ինչ է հնարավոր անել եւ ինչ է պարտադիր անել, որ ծնողները իմանան այդ մասին։ Եթե խոսում ենք ծնողի կողմից, ապա վերանայել մենք ինչպես ենք տեսնում երեխային։ Եթե ավելի երեխան կարողանում է արդեն արտահայտվել, գուցե իրեն հարցնել, գուցե նաև ասել իրեն, որ այո, ասենք եթե ամաչկոտ պիտակի մասին ենք խոսում, որ շատ նորմալ է, որ ինչ-որ դեպքերում հանգիստ չզգաս շփվելու։ Ուրիշ դեպքերում ինքդ քեզ ավելի հանգիստ զգաս, սա ավելի բաց մոտեցում է, տալիս է տարբեր հնարավորություններ եւ ոչ երկու հստակ երեխայի համար դիրքորոշում։ Մեր դիրք փոխենք որպես ծնողներ նայելու, երեխայի հետ քննարկենք ինչպես է իրեն տեսնում, նման մոտեցումներով առաջնորդվենք, կենտրոնանալով վարքի, գործողության վրա եւ ոչ պիտակավորման։ Եթե զգում ենք, որ դա արդեն անհանգստացնում է երեխային, ապա դիմել նաեւ հոգեբանի աջակցությանը, այնտեղ կան տարբեր մոտեցումներ, որոնք օգնում են երեխային, որպեսզի իրեն տեսնի իր տարբեր հնարավորություններով, դրական ռեսուրսները զարգացնելու առումներով ու նաեւ ինչի՞ չէ, այն ինչ որ չի ստացվում իր մոտ զարգացնելու, բարելավելու նպատակով։ Իսկ ձեր պրակտիկայում շատ են դեպքերը, երբ դիմում են ձեզ
այս թեմայի շուրջ։ Կոնկրետ պիտակավորում թեմայի շուրջ չեն դիմում, գալիս են օրինակ, երբ որ երեխան սկսում է շատ հակարակվել, շփումներն է քիչ, սկսում է իր մասին դերահասների դեպքում ոչ դրական արձագանք արտահայտվել, ինքնագնահատականի հարցերով շատ են դիմում, շփման հարցերով, փոքրերի կամ մանկապարտեզի դեպքում նաև ավելի շատ համագործակցությունը ծնողի հետ այդ թեմաներն են այդպես որ կոնկրետ պիտակի մասով չեն գալիս, այլ դրսևորումների հարցերով այո գալիս են։ Այստեղ կարող է հետաքրքիր դիսոնանս առաջանալ ճշմարտացի լինելու եւ պիտակավորման միջեւ, օրինակ, եթե երեխան իսկապես ամաչկոտ է եւ նրան ամաչկոտ են համարում, ապա ինչպես կարողանալ տարբերել պիտակավորումը ճշմարտությունից եւ որն է դրա նուրբ սահմանը։ Երբ որ ասում ենք պիտակ, լավ հարց էր, որ ես նաեւ սահմանեմ ինչ է պիտակը։ Երբ որ ասում ենք պիտակ, դա ուղղակի մի բառ է, որով այդ դեպքում մենք բնորոշում ենք երեխային, ամաչկոտ։ Բայց երբ ասում ենք, որ հա, տեսնում ենք, որ երեխան ինչ որ դեպքերում հանգիստ չի շփումների մեջ ու գուցե իսկապես ամաչում է կամ գաշկանդվում է ինչ որ իրավիճակներում եւ որպես ծնողներ մենք դա տեսնում ենք։ Ունենք շատ անելու բան, որպեսզի օգնենք երեխային ինք հանգիստ զգա իր անձի հետ ու հանգիստ զգա շփումների մեջ։ Օրինակ, տեսնում եմ, որ այս միջավայրում քեզ այդքան էլ հանգիստ չես զգում։ Ես տեսնում եմ դա որպես ծնող, գուցե օգնեմ իրեն շփվելու հարցում այդ իրավիճակում, գուցե ասեմ, որ եթե կուզես կամ քո հետ Եթե ինչ-որ շփում ես ուզում այս պահին կամ գուցե հիմա քեզ ավելի հանգիստ ես զգում, մնալ իմ կողքը, երբ պատրաստ լինես գնաս։ Եթե շատ են նման իրավիճակները կրկնվում, ապա գուցե մտածել, թե ինչ շփման հմտություններ կարելի է զարգացնել երեխաների մոտ։ Այստեղ հարցը այն մասին չի, թե մենք չենք տեսնում ինչ դժվարություն ունի երեխան, այո, տեսնում ենք, փորձում ենք մոտենալ այդ հարցին, բայց ոչ պիտակից դուր ազատելով նրան, տեսնելով, որ իր դիմաց բաց հնարավորություններ կան։ Բայց երբ որ ասում ենք ամաչկոտ, եթե այս օրինակով առաջնորդվեցինք, ապա ես ասենք ամաչկոտ եմ որպես երեխա, վերջ այսպեսին եմ, որ իրավիճակում էլ որ լինեմ, ինձ ասում են ամաչկոտ, ուրեմն վերջ, ոչ մի անելու բան չունեմ, կամ ես ասենք չար եմ, ուրեմն այդպեսին եմ, ուրիշ ձև ես չեմ ընկալվում, ուրեմն այդպես պիտի լինեմ, փոխվելու կամ այլ հնարավորությունների հավանականությունը արդեն քչանում է, այդ է տարբերությունը։ Ինչ խորհուրդ կտաք ծնողներին, որպեսզի նրանք կարողանան պահել երեխայի առողջ ինքնագնահատականը անկախ շրջապատի կարծիքից։ Տեսնել լավ կողմերը, խրախուսել, դրական արձագանքներ տալ, տեսնել ուժեղ կողմերը, այն կողմերը, որոնք որ իր մոտ դրական ձևով են առաջ գնում, ապա խրախուսել, դրական արձագանքներ հաճախակի տալը, տեսնել իրեն որպես լավը ներսից, այդ դրան անդրադառնալ, ցանկացած դժվար արձագանք, որը որ կամ ոչ ցանկալի արձագանք, որ տալիս է երեխան, ապա դա ընդունել որպես ոչ միտումնավոր, այլ գտնել դրա մեջ դրական մոտեցումը մեր, որին մենք կանդրադառնանք։ Ուղղակի մեր նայվածքի երեխային, թե ինչպես ենք երեխային տեսնում, դա արդեն շատ մեծ բան է, թե այն, թե ինչպես երեխան ինքն իրեն կտեսնի։ Սա իրականում շատ բուրըն թեմա է ու սրա մասին կարելի է շատ կարևոր։ Այո, շատ երկար ժամանակ խոսել։ Ցավոք մեր եթերաժամանակը կարճ է, մենք շնորհակալ ենք ձեզ, որ դուք ժամանակ գտաք ու եկաք մեզ հետ խոսելու այս կարևոր թեմայի մասին։ Ձեզ լավ օրվա։ Մենք սպասում ենք։ Այո, շուտ եկեք։ Իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ դաթարից հետո կվերադառնանք։